Բարև հարգելի հեռուստադիտող, ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր դիտում են Medinform հաղորդաշարը։ Այսօր մենք խոսել ենք կարևոր մի թեմայի մասին, կրկին առողջության մասին, սակայն այս անգամ մենք խոսելու ենք բալիկ ունենալու խնդիրների հետ կապված այս ուղիների հաղթահարման մասին եւ այս առումով զրուցելու եմ գինեկոլոգ ռեպրոդուկտոլոգ Անուշ Աբրահամյանի հետ։ Արդյոք առաջնային եւ երկրորդային անպատվությունները հիմա հավասար վիճակում են։ Անպատվության խնդիրը ընդհանրապես ամբողջ աշխարհում շատ տարածված ու մեր երկիրն էլ ավելի են վատ ցուցակներում շարքում Հայաստանը, որ թվերը ավելի վատն են, ավելի բարձր է, 1-2% համեմատած այլ երկրների, ինչը որ մեր երկրի համար շատ կարևոր նշանակություն ունի, քանի որ մենք ունենք դեմոգրաֆիկ ցուցանիշների, որոշակի անկումներ եւ ծնելիության բարձրացումը կարևորագույն խնդիր է Հայաստանի համար։ Եվ շատ մեծ ուրախությամբ եմ ասում, որ արդեն ունենք պետական ծրագիր, որից արդեն շատ մարդիկ են կարողանում օգտվել, մի քանի տարի առաջ սահմանափակումներ կային, իսկ հիմա ծրագիրը շատ անվանվել ու կարելի ասել, եւ իթե անպտուղ զույգերի 70% արդեն պետպատվերի շրջանակներում կարողանում են բալիկ ունենալ։ Եվ այն հարցին, առաջնային երկրորդային անպատվություն, նախ ասեմ, որ երկրորդային անպատվություն կոչվում է, եթե նույնիսկ կինը մի հատ հղիություն ունեցել է ու վիրումով ավարտվել։ Այո, կոչվում է երկրորդային բալիկի հղիություն եղել է, եթե կնոջ օրգանիզմում, իսկ եթե անդրադառնանք այն առումով երկրորդային անպատվություն, որ արդեն մեկ երեխա ունեն, իսկապես մեծ դիմաց զույգերի որոշակի մասը, շատ զգալի մասը գալիս են արդեն երկրորդային անպատվությամբ, երկրորդ բալիկ ունենալու։ Առաջին ժամանակ չունենալով խնդիր։ Առաջին ժամանակ ու իրենք էլ ապշած են, որ սկզբում իրենք չեն ուզել, մի մասը, հետո արդեն տարիներ փորձել են ու զարմանքով գալիս են, թե ինչու չի ստացվում։ Ինչու չի ստացվում։ Այո, մենք արդեն հետազոտությունները անցկացնում ենք, իհարկե շատ ինդիվիդուալ մոտեցմամբ, յուրաքանչյուրին որպես այսպես ակնառու պատճառ, որն եք նշում։ Ակնառու պատճառները տարբեր են եւ տղամարդու կողմից կարող է լինել ու այդպիսի դեպքեր շատ ունենք, որ առաջին բալիկը ստացվել է, երկրորդի ժամանակ գալիս են հենց առաջին անալիզը հանձնում են, ամուսինները սպերմոգրամը, որ շատ բարձր ցույց է տալիս, թե ինչպես է սերմի փոփոխություն եղել, թե չի եղել, առաջին եթե բնականով հղիություն է եղել, ումն եղել է նորմայի սահմաններում ու գալիս են հանձնում են այնպիսի սպերմոգրամայի պատկեր են ունենում, որ նույնիսկ էկոյի արտամարմնային բեղնավորման ցուցում են ունենում։ Դա քանի տարի հետո կարող է այդպիսի վատթար պատկեր նկատվել։ 1-2 թե 10։ Էլի ինդիվիդուալ է ու շատ բաներից է կախված, հատկապես ուժեղ ստրեսներից հետո է նկատվում, որ այդպիսի կտրուկ փոփոխություն կարող է լինել, ու բնականաբար եթե մի բալիկ ունեն, արդեն ինչ որ մի բանի հետևանք է, ոչ թե ի ծնե խնդիրը, դու այդպես է լինում որոշակի մարդկանց մոտ, որ այո, որ ի ծնե 0 սպերմոգրամայով այդպիսի լուրջ ինչ որ գենետիկական խնդիր են ունենում, կամ դարձելի խնդիր է բժշկուի։ Գենետիկական խնդիրները ցավոք սրտի ոչ մեկը դարձելի չեն։ Կան դեպքեր, երբ զույգերը ամուսնանում են, հիմա շատ տենդենսը այսպես նկատելի է, չէ, եւ բալիկ առայժմ չեն ուզում կյանքի ռիթմից հետ չմնալու ուսման, աշխատանքի տարբեր պատճառներով։ Այսպիսի զույգերի մոտ, եթե խոսքը 5-10 տարվա մասին է, որpիսի նրանք, քանի որ նրանք չեն ուզում ունենալ բալիկ, կարող է դիտվել անպատվություն հետո։ Այո, կարող է դիտվել ու հատկապես եթե արդեն կինը 35+ է, պետք է շատ ցկցկել, եթե անգամ չեն ուզում այդ ժամանակահատվածում բալիկ ունենալ, կարող են գալ, ծվաբժիշկներ հանձնել, ծվաբժիշկների սառեցում կատարել կինը, կամ եթե արդեն ունի իր տղամարդը, իր կողքին ումից որ պատրաստվում է հետագայում երեխա ունենալ, կարելի է սաղմիկներ պատրաստել արտամարմնային բեղնավորման միջոցով, բայց տեղադրում չկատարել, երբ որ իրենք արդեն պատրաստ լինեն, օրինակ 40-ից կինը արդեն ուզում է բալիկ ունենալ, նախապես եթե ունենա պահպանված սաղմիկներ, ինքը շատ մեծ շանսերով հղիություն կունենա։ Իսկ եթե նախապես այս հարցը բաց թողում լինի, հետո իրենք արդեն մտածեն, որ պլանավորում են, 40-ից կանանց մոտ շատ դժվարությամբ է ստացվում, ու ինչքան տարիքը բարձրանում է, այդքան շանսերը ավելի իջնում են։ Դա Հայաստանի բնորոշ պատկեր եք նկարագրում, դա ամբողջ աշխարհն է ահազանգում։ Չէ՞ որ այստեղ հաճախ օրինակ են բերում հենց արտերկրի հայտնի մարդկանց, որ տեսեք, ենթադրենք 45 տարեկանում ունեցավ եւ այլն, սա նախ եւ առաջ որքանով է տվյալ օրգանիզմի եւ տվյալ բալիկի համար
համարվում օպտիմալ։ Տեսեք, նախ եթե աստղային ենք անդրադառնում, իրենք մեծ մասը, եթե շատ այնպես ինտերվյուներ ենք լսում, որտեղ որ իրենք բացահայտում են, մեծ մասը ձվաբշների սառեցում են կատարել նախապես, այսինքն 45-ում ունեցել են, բայց արտահանման բեղմնավորում կարող են կատարել 35-ում մինչև 40 հիմնականում, որտեղ այդ տարիքում արդեն 45-ում մենք Մոնիկա Բելուչինն ինչքան գիտեմ 46-ում է երկրորդ բալիկին ունեցել, այդտեղ շանսերը շատ են ցածր, որ ինքը բնական ճանապարհով հղիանա կամ թեկուզ էկոյի միջոցով այդ տարիքում հղիանա, այնպես որ իրենք մեծ մասը ձվաբշների կամ սաղմքների սառեցում են կատարում, երբ որ արդեն հոգեբանորեն պատրաստ են, շատ ի ուրախություն մեծ կանանց արգանդը շատ ավելի ուշ է ծերանում ու փոփոխությունների նույնիսկ եթե ենթարկվում է, կարողանում ենք այդ փոփոխությունները հորմոնալ պրեպարատներով հետ բերել ու արգանդը կարող ենք պատրաստել արդեն հորմոնալ պրեպարատներով եւ ունեցած դա վերում է գիրացման կնոջ մոտ շատ են այդ հարցը տալիս ես ամեն օր այդ հարցը բացիկներից լսում եմ բայց հորմոնները շատ տարբեր տեսակի են լինում այն հորմոնը որը այդպես հա կիսալուսնաձև դեմք առաջացնում դա կորտիկոստերոիդներն են ու դրանց բարձր դոզաներն են առաջացնում եթե երկար ժամանակ կինը ստանում է հա պրեպարատները իսկ այն հորմոնները որոնք որ կանացի հորմոններ ենք մենք տալիս օրինակ արգանդի լավացման համար ընդհակառակը իրանց ինքնազգացողությունն է լավանում, ավելի երիտասարդանում են, այնպես որ պետք չի հորմոններից վախենալ, այո, կարևորը ճիշտ եւ գրագետ ճիշտ ժամանակին նշանակում ու նախապես ճիշտ հետազոտություն անցնել, որ հակացումներ չունենան։ Նախկինում, եթե զույգը անպտուղ էր, միանշանակինն էր թիրախում, հետազոտվում էր միայն նա, բուժվում էր միայն նա, այնինչ տարիներ անց կարող էր պարզվել, որ ամենևին էլ կնոջ մեջ չէր խնդիրը։ Հիմա նաև տղամարդիկ են թիրախում հայտնվում, այսինքն նաև նրանք են ստուգվում եւ անցնում պատշաճ բժշկական հսկողություն։ Ինչպիսին է պատկերը ձեր աշխատանքային գործունեությունից ելնելով արդյոք անպտղությունը հավասարապես սեռերի միջև կարելի է բաշխել։ Ամբողջ աշխարհում էլ այդպես, հա 40% կնոջից է, 40% տղամարդ, այն 20%-ը, հա 10-20%-ը համարվում է անհայտ ցակման, որ երկուսի մոտ էլ հետազոտությունները նորմալ են, բայց զույգը հղիություն չեն կարող ստանալ կինը չի հղիանում, բայց հավասարակնոջ եւ տղամարդու մոտ ու իմ պրակտիկայում էլ հենց այդպես է հավասարաչափ են, հա, բայց այստեղ ես միշտ ասում եմ որ մեղավորներ մի փնտրեք, որտեղ ոչ ոք ապահովագրված չի, որ հետագա մի խնդիր չի ունենա եւ ասեմ ավելին, որոշակի խնդիրներ կան, որ շատ են թաքնված, նույնիսկ են շատ բարդ հետազոտություններ դեռևս ցույց չեն տալիս, ավելորդ ինչ-որ բաներ են պետք, որ մենք հստակ իմանանք կինը, ով երևում է, որ ակնառու խնդիրներ չունի, կարող է իրականում ավելի լուրջ խնդիրներ ունենա, քան ամուսինը, ում պատճառով մենք գնում ենք էկոյի։ Այնպես որ ես մի զույգերին խրախուսում եմ, հորդորում եմ, որ իրար վրա մի գցեք, որտեղ եթե լուծելու խնդիր է, ոչ թե մեղադրելու։ Այո։ Եվ կրկին կարևոր մի հարց շատերը նշում են, որ այն բուժումը, որը կինը կամ տղամարդը ստանում է անպտղության դեմ, իրականում կարող է վնասել առողջությունը, հենց մեկը հորմոնալ պրեպարատների պատճառով։ Որքանով է թիրախում հայտնվում այլ առողջական խնդիր։ Հա, տեսեք, դա ամենատարածված վախերից է, որ մեր կանայք հատկապես ունեն, որտեղ էկոյի ժամանակ ստիմուլյացիա է կատարվում եւ ամեն օր 10 օր իրենք բարձր դոզայով հորմոններ են ստանում, բայց մինչեւ այդ этаպին անցնելը իրենք շատ բազմաթիվ հետազոտություններ են անցնում եւ մենք գնահատում ենք իրեն մոտ կա ռիսկ ինչ-որ մի բանի, որը որ կարող է վնասել այդ պրեպարատը, որը որ մենք տալիս ենք։ Եվ իրականում հետազոտություններից հետո նոր իրենք ստանում են այդ պրեպարատները, որոնք որ քաղցկեղ երբեք չեն կարող առաջացնել։ Բայց եթե կնոջ օրգանիզմում լինի քաղցկեղային բջիջներ կամ արդեն ձևավորված քաղցկեղ, բայց չի մանա թեկուզ այդ մասին, այո, կարող է չի մանա ու չհետազոտվի, այո, այդ դեպքում իրոք կարող է պրովոկացիա անել, բայց այդ հորմոնները ասում են միայն կրծքագեղձերի եւ ձվարանների վրա, օրինակ ստամոքսի քաղցկեղի հետ ընդհանրապես։ Եթե վերցնենք ռուսական էստրադայի հայտնի դեմքեր, այո, եւ Անաստասիա Զավարաչուկը, որոնք երկուսն էլ ասես մեծ տարիքում բալիկ ունենալուց հետո բախվեցին քաղցկեղի նույն տեսակի հետ, իդեպ հետաքրքիր է ինչպես կմեկնաբանեք այդ դեպքերը, եթե դրանք քաղցկեղի տեսակը չէր, կապ չուներ կանացի։ Իդեպ իմ ամենասիրելի երգչուհիներից մեկն է Ժաննա Ֆրիսկեն, որ շատ մեծ ցավ եմ ապրել, բայց այդ ժամանակ դեռ շատ էս ոլորտի մեջ չէի, երբ որ իր մահվան դեպքը եղավ, դեռևս գինեկոլոգիա
հետևանքով է զբաղված, շատ այդպես որ ասեմ մանրամասն տվյալներ ունեմ, չէ, բայց ինչքանով որ ես կարդացել եմ, ոչ թե էկոյի պրեպարատների հետ կապված է եղել, այլ լրիվ ուրիշ ուղղությամբ է եղել կասկև, այսինքն եթե ինքը էկոն չաներ, երեխա էլ չէր ունենա, այսինքն նույն բանը կլիներ, հա, ցավոք սրտի։ Այո, նույն ավարտը կլիներ առանց բալիկի։ Հիմա ունի իր շարունակությունը։ Այո, հետաքրքիր մեկնաբանություններ։ Միջինում որքան բուժ ժամանակ է պահանջում այն բուժումը, որը պետք է ցանկալի արդյունք ապահովի։ Ցավոտ հարցերից մեկն է, հա, ռեպրոդուկտոլոգի համար, որ մեր գործի մեջ մենք շատ ենք կախված հավանականությունից, հա, մենք նախապես կարող ենք ասել, որ ձեր շանսերը բարձր է կամ ցածր է, բայց կան շատ ցածր շանսով զույգեր, ովքեր որ շատ արագ գալիս են 1-2 ամիս հետո արդեն հղիություն ունենք ու ճանապարհում ենք, բայց ունենք նաև որ այդ ճանապարհը մի քիչ ավելի բարդ է լինում, բնությունը ոնց որ մեզ հարվածներ է տալիս, մենք ամեն ինչ անում ենք, պայքարում ենք, զույգը մեր հետ հավասար պայքարում է, բայց հաջողությունը շատ բարդ են գրանցում, լինում է նաև որ 1 տարի, 2 տարի դեպքում է մինչև որ մենք հաջողության ենք հասնում, բայց շատ կարևոր բան որ ովքեր որ պայքարում են, ովքեր որ հավատում են ու վստահում են բժշկին ու ցանկացած նյուանս որ իրենց դուր չի գալիս, իրենք քննարկում են հենց բժշկի հետ ու լուծումը փնտրում են միասին, իրենք բոլորը հաջողության հասնում են։ Եվ անուշ կցանկանայի նաև ձեր հորդորը հղեիք բոլոր աղջիկ բալիկների մամաներին, այ դեռահասության տարիքում, փոքր տարիքում ինչ բաց թողումներ կարող է մայրը ունենալ աղջիկա հարցում, որը կարող է հետագայում լուրջ խնդրի առջև կանգնեցնել։ Տեսեք, աղջիկների մոտ ձվարանները ձևավորվում են, երբ որ դեռ աղջիկ երեխան իր մայրիկի փորիկի մեջ է գտնվում։ Այդ ժամանակահատվածից սկսած, հղիությունից սկսած, մենք պատասխանատվություն ենք կրում մեր աղջիկ երեխայի ռեպրոդուկտիվ ֆունկցիայի համար։ Սկսած հղիությունից, ինֆեկցիաներ, անտեղի դեղորայք, սխալ բուժումներ, այդ դրանք ամեն ինչը կարող են ազդել։ Ծնված ժամանակ պետքա շատ հիմա այնքան հասանելի են, ամենտեղ կարելի է հա կարդալ, թե ինչպես ճիշտ վարել, հա, երեխայի կյանքի ընթացքում, երբեք չվնասել, հա, ավելորդ ինչ-որ բաներ անելով, հատկապես հա, այդ մեր տատիկներից եկած, որ այսպես արա, այսպես ավելի ճիշտ է, ժողովրդական մեթոդներ եւ այլն։ Հիմա մանկաբույժները շատ են ու շատ կիրթ են, շատ լավ կողմներ են։ Պետք է ժամանակին տանել գինեկոլոգի նրանց։ Այո, եթե դաշտանային ցիկլի ուշացում կա, միշտ սոնոգրաֆիայի կարելի է տանել արդեն հա սեռահասուն կամ հասունության շրջանում գտնվող աղջկան, որոշակի հորմոններ հանձնել ու իրեն էլ ճիշտ բացատրել, հա, որ օրինակ ռեպրոդուկտիվ ֆունկցիան 35-ից հետո իջնում է, եթե մեր աղջիկները դպրոցից սկսած հասկանան, որ այդպես է, շատ մեծ մասը կգնան հետագայում ծվաբիջներ կսառացնեն, հետագայում այդ տարիքային խնդիրները էլ չեն ունենա։ Կարելի այո, իսկապես շատ լավ միտք է, որ դպրոցական հասակից զգուշացնել, թե ինչ բանը հա վերարտադրողական ֆունկցիան տարական գիտելիքները ավելի վատանում։ Այ խնդիրներ կան, որ մանկուց են գալիս հենց աղջիկների մոտ օրինակ։ Այո, կան եւ բնածին խնդիրներ կան, նույնը գենետիկական ինչ-որ խոսացինք տղաների համար, նույն աղջիկների մոտ էլ կարող են լինել գենետիկական խնդիրներ, ուժեղ ստրեսներ, կամ շատ բարձր ինչ-որ ջերմությամբ ուղեկցվող ծանր վիրահատություններ կամ ինֆեկցիաներ, որոնք որ տարել են, երբեմն լինում է, որ ծվաբիջների պաշարը կտրուկ սպառվում է, հա, երիտասարդ աղջիկներ են, ոչ մի արտարոց բան ուրիշ չեն նշում, բայց երբ որ անամնեստիկ տվյալները սկսում են պատմել, ասում են, որ հա, ինչ-որ բարդ ծանր ինֆեկցիա են տարել կյանքի ընթացքում, որտեղ ենթադրում ենք, որ խնդիրը հենց այդտեղից է սկսվել։ Շնորհակալ եմ կարևոր ինֆորմացիայի համար, եթե ունեք մեր հեռուստադիտողին ուղղելու ձեր խոսքը, խնդրեմ։ Շատ կցանկանամ, որ մեծ պատասխանատվությամբ վերաբերվեք ձեր վերարտադրողական ֆունկցիային, վերարտադրողական առողջությանը եւ հատկապես այն կանայք, ովքեր որ գտնվում են դեռևս 40-ից ավելի ցածր տարիքում, դեռևս չեն մայրացել, բայց հետագայում անպայման ուզում են մայրանան, շատ մեծ ինքներդ ձեր համար մեծ լավություն կանեք, որ հետագայում ձեր գենետիկական կոդով երեխա ունենաք, գնանք ծվաբիջների սառեցում կատարեք, որ ամբողջ աշխարհում շատ ընդունված է։ Շնորհակալ եմ բժշկուհի կարևոր հորդորի եւ հետաքրքիր ինտերվյուի համար։ Դե ինչ ուշադիր եղեք ձեր առողջության յուրաքանչյուր փոփոխությանից, մենք կհանդիպենք։